Գալու է մի ժամանակ, եթե այս տեմպով շարունակվի, հիշեք խոսքս, անգամ ես եւ դուք, եթե Արցախ բառը մի փոքր բարձր տոնայնությամբ հնչեցնենք, խնդիր ենք ունենալու։ Երևանի փողոցներում եթե առավել եւս օրինակ Արցախի դրոշը թափահարենք։ Արցախ բառը այս պահին սկսում է արդեն չարձարծվել, չօգտագործել։ Այսինքն ներքին հրահանգ կա։ Եթե ոչ մանիպուլացնելու, հա, զուտ ցանկացած առավել եւս գործող իշխանությունների քաղաքական դեմքերին Արցախ բառը ասեք, ցայտնոտի մեջ են ընկնում։ Հələ դուք ասեք, մի հատ ասեք Արցախ, հա, կարող է, այն տեսել ենք, մի հատ տենց դրվագ եղել է, չէ, ասում եմ Արցախ, Արցախ, հետո հասկանում ես, որ այդ մարդը ներքին խռովություն ունի նաև այդ բառի հետ։ Այսինքն գնում ենք նրան, որ այո, այդ էջը ամբողջությամբ այս իշխանությունների համար փակված է եւ դա հրամցվում է սեփական ժողովրդին, որ Արցախը արդեն փակ էջ է, Արցախի մասին խոսք անգամ չկա։ Բայց դա ֆաշիզմի դրսևորում չի։ Դա էլ մի է, ես ավելի շատ վատ գնահատականներ կարող եմ դա։ Դա ինքնության կորստի մասին է խոսում։